երբ որ դու կարող ես մոնտաժի արդյունքում սարքել ինչ-որ գործ եւ հաջորդ պահին այդ մոնտաժի արդյունքում սարքածը արդեն քաղաքական հարթակից հնչեցնել մարդկանց մեղադրելով ահաբեկչության մեջ, երբ որ կարող ես մտնել քահանաների տները իբր վկա հրավիրելով, բայց փաստացի բերման ենթարկելով քահանաներին։ Բայց տեսաք, երեխան սարսափեց ոնց էր եղել, պարզվեց արթուն է եղել քահանայի երեխան։ Ես ձեզ ավելին ասեմ։ Վախից ինչ վիճակում է հայտնվել։ Քահանաներից մեկին սպառնացել էին, այսինքն սպառնալիք կար, ես որտեվ խոսեցի հետը, ուրեմն քահանան ասել է, որ արարողություն ունեմ, կլինի վերջացնեմ, հետո գամ։ Այսպես իբր մարդկային ձևով ասել են, եթե հիմա դու մեզ հետ չգաս, կգան հետևիցդ ոնց որ կտանեն, այո։ 37 թիվ։ Հասկանում եք։ Եվ սա է պատկերը։ Թող ոստիկանությունը իզու չքմեղանա, իրենք այդպես են աշխատում։